Ողջույն Factor TV-ի հյուրը ազգային անվտանգության ռազմական հարցերով փորձագետ քաղաքագիտության դոկտոր Հրաչ Արզումանյանը, բարձրացան Արզումանյան, Իրանի նախագահի արտգործնախարար եւ այլ պաշտոնյաների մահը ձեր գնահատմամբ ինչ տրամաբանության մեջ է մտնում, սա շատերը ներկայացնում են որպես այդ ուղղաթիռի անսարքության հետևանք, ներկայացնում են Ադրբեջան-Իսրայել ինչ որ գործարքի արդյունք, հազար ու մի թեզեր են գալիս, որոնց մի մասը իհարկե կոնսպիրացիաներ են, եւ հասկանալի է ներկադրությամբ համատեքստը իրական։ Ստեղ հնարավորություն չունենք խոսել բուն պատճառների մասին, որովհետեւ տեղեկատվություն չունենք եւ չեք ունենալու համոզվացում հստակ։ Դրա համար պետք է մտածել ոչ թե համատեքստերի բանի մասին, բայց ինչ էֆեկտներ է դա ունենալու։ Պես կենտրոնակ ապագայի վրա ինչ է տեղի ունեցել եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ, որովհետեւ նշանակություն չունի ով է արել, բայց հետևանքները մոտավորապես նույնն են լինելու։ Մոտավորապես առաջիկա 50 օրը Իրանը ընկղմված է լինելու նախընտրական պրոցեսի մեջ։ Հա, то есть այստեղից երկու պրոցեսներ է առաջանում, առաջինը հիշելով որ Իրանը լուրջ ուժային կենտրոն է, կլինեն քաղաքական հետևանքներ եւ կլինեն մերձավոր արևելքի Կովկասի տարածաշրջանում հետևանքներ եւ կլինեն աշխարհակաղակական ասպարեզում անշուշտ հետևանքներ։ Դրա համար պետք է կենտրոնանալ հետևանքների վրա, այդ էֆեկտների վրա, որը տեղի են ունեցել։ Եթե վերցնենք ներ քաղաքական ասպարեզը ոլորտը քաղաքականությունը, դա այստեղ երևի հիմնականը պիտի հիշենք, որ ռահբարը, գերագույն ղեկավարը Իրանի բավականին արդեն մեծ է, 85 տարեկան է եւ հիվանդ է։ Եվ այդ երկրում, որտեղ ամեն ինչ որոշում է մի ռահբարի ձեռքում, այդտեղ սպասում է իշխանապահություն, պատրաստվում է երկրի իշխանապահություն Իրանը, հա։ Եվ այդ իշխանապահության process-ի մեջ, որը մի անգամ է դերտեղ ունեցել 89 թվականին, երբ փոխում էր Խամենեին, որը իսլամական հեղափոխության առաջնորդներ հետո եկավ Խամենային, երկրորդ անգամն է տեղի ունենալու 25 տարուց հետո։ Այո, պրոցեդուրաները, գործընթացը մշակված է, բայց ոնց է աշխատելու, դա մի քիչ դժվար է, կարելի է մտածել, որ այստեղ կարող է խնդիրներ ունենալ։ Խամենեին պատրաստվում էր նման քայլին վերջի տարիները, եւ պատրաստելով հիմնական ուժը, որի վրա ինքը հիմնվում էր, դա եղել է իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, որը ներքին կյանքում երևի կարելի այդպես ասել ուժային չափումի հետ ասպարեզում հիմնական գործիքն ա եղել։ Կորպուսն էր աշխատում, ձևավորում Իրանի ուժային քաղաքականությունը, ռազմավարությունը մերձավոր արևելքում առնվազն։ Եվ իրանք էին որոշել ձայն ունենալու, ով ալնելու հաջորդ առաջնորդը։ Եվ կորպուսը հիմնականում կաղնած էր երկու կանդիդատների վրա, առաջինը դա Ռայիսին էր, եւ երկրորդը Խամենեին տղան։ Ռայիսին որպես կոնսերվատոր, կրոնական կոնսերվատոր, դատական համակարգի ներկայացուցիչ, բավականին շատ համընկնուներ եւ սպասում են, որ առաջի տեղը զբաղեցնողը դա Ռայիսին է։ Երկրորդը Խամենեի տղաներ, որը հրապարակերեն դուրս չէ գալիս հրապարակում, տենց հրապարակային դեր չէ զբաղեցնում, բայց ներքին ուղակներում ինքը հավատարիմ հոյրը, հավատարիմ ուժներ, ձերքներ եւ աշխատում էր ոչ հրապարակային ոլորտում, եւ նույն ձեւի երկրորդ տեղն է ճակետներում։ Այդ երկուսի մեջ պայքար էր գնում սովորական, ով պիտելի առաջ հաջորդ ռահբարը, եթե ժամանակին այսօրվա Խամենեին գնա։ Եվ փաստորեն այսօր Երևանից դեպքից հետո մնացել է մեկ։ Ո՞վ է կազմակերպել, ինչ է տեղի ունենում, կարելի այս սցենարներ։ Տեխնատես մեկը մնաց, մեկը մնաց։ Ընդունված լայնացավալ կոնսենսուս տեխնատուների կողմից ով կարող ալնի, մնացել է մեկը։ Եվ դա հարցերը առաջանում, որովհետև եթե մնում է մեկը, դա միշտ անկայուն համակարգ է դարձնում։ Եվ պետք է սпасել ինչ փոփոխություններ է տեղ ունենալու։ Այո, գործընթաց համակարգը Իրանի ներքաղաքական կազմավորված է, այնտեղ աշխատում են հաստատություններ,
եւ մտածել որ կարող է անկայունություն տեղ ունենա եթե փոխվում է անսպասելիորեն նախագահ չի լինում եւ տարբերություն Հայաստանից որտեղ ամեն ինչ կենտրոնացած է անձի ձեռքում եւ անձով է վերաշում շնորհիվ Սերսարքիշյանի համանդրության Իրանի ներքին համակարգը բավականին կայուն է եւ կայացած է դրա համար այդ ոլորտում ծորոբելը չի լինելու ամեն ինչ գնալով իր գործընթացով բայց բուն հարցի իմաստով ով է լինելու հաջորդ ղեկավարը Իրանի այդ հարցը մեծ հարց է դարձել նաեւ կարևոր հարցը Իրան արևմուտք հարաբերությունները դրանք կարող են մենք ասում ենք հաջորդ լինել եւ ավելի տանելի եւ ավելի լուծումներին միտված ի՞նչ է պատկերացնում եթե Խոմենեի որդին դառնա հա արդեն ղեկավար Հերոյ եք գնամ Ռոբերտ Պետչի քան հերո գնալ, մենք հնարավորություն չունենք Երևանից այդքան հերո նայել, չունենք հաստատություններ, չունենք հետախոզություն, չունենք կայացած պետական հաստատություններ, որ այդ հարցերով զբաղվում են, չունենք կայացած ուղղային կենտրոններ, դրա համար մնում են փորձագետներ եւ իմ կարծիքով պետք է մի քիչ սпасել, մենք արդեն անցնելու ենք այդտենց ընդհանրությունների, բայց այն որ փոփոխություններ են տեղի ունենալու աշխարհակաղակական ասպարեզում, դա անշուշտ այդպես է տեղի ունենալու, որովհետեւ Իրանը անցկացնում բավականին հաջողակ ռազմավարություն։ Եվ հաջողակ ռազմավարությունը հիմնված է դիվանագիտական ասպարեզի վրա եւ ուժային գործոնի օգտագործմամբ։ Փաստորեն Իրանը կարողացել է սկսել պատերազմ ոչ թե սահմաններում Իրանի տարածքում, բայց ասենք Իսրայելի տարածքում։ Այդտեղ ի՞նչ կփոխվի, պարոն Արզումյան։ Այդտեղ տեղի է ունեցել, չէ՞։ Երկրորդը, որը մենք մտածում ենք, Իրանը կարողացել է վերականգնել հարաբերությունները Սաուդյան Արաբիայի հետ, որինս համար անսպասելի էր։ Իրանը կարողացել է վերականգնել բալավալ հարաբերությունները Պակիստանի հետ, նույնիսկ անսպասելի քայլեր էր։ Եվ բոլոր քայլերը կախված էին, կապված էին արտգործնախարարի հետ, որտեղ իսլամական պաշտպանական կորպուսի ղեկավարությունը հաստատությունը ձևավորում էր ուժային քաղաքականությունը, ասենք այդպես, բայց դիվանագիտական ասպարեզում, որը մի քիչ տարանջատված էր, այդպես էր կառուցված ներքին քաղաքական, արտաքին քաղաքական կյանքը Իրանում։ Այդ հարցերը տված է արտգործնախարարության եւ տված է Աբդուլլահյանին։ Ինքն էր ձևավորում դիվանագիտական քայլերը։ Ինքն է ձևավորում այդ հաջողակ դիվանագիտությունը եւ արտաքին քաղաքականությունը, որը մենք տեսել ենք վերջի 5 տարվա ընթացքում, հա։ Եվ այս դեպքը գլխատել է նաև այս քաղաքականությունը, որովհետև մենք չպիտի մոռանանք, որ Արևելքի մասին եք խոսում եւ Արևելքում ամեն ինչ անձնավորված է։ Ամեն ինչ շատ է ձևավորված է անձնական կապերով, անձնական հարաբերություններով, եւ այստեղ Իրանը նույնիսկ պարալիզացվել է։ Որտեղ Աբդուլլահյանին փոխելը շատ դժվար է լինելու։ Պիտի անցնի մի 2-3 տարի, 4 տարի չակետներում, 5 տարի, որ իրար հայրավահաջորդը կարողանա ստանա այն քաշը, այնտեղ ու դերը, որ անում է Աբդուլլահյանը։ Եվ այստեղ անշուշտ մեջ հարված է Իրանի քաղաքականության, աշխարհակաղակական եւ տարածաշրջանային ասպարեզում։ Դրա համար մեզ այստեղից մենք պետք է գանք եզրակացության, մի կարծիքով, որ տարածաշրջանը սպասում են ցնցումներ։ Նշանակություն չունի ով պայթեցրել այս ռումբը, այդպես կարող ձևավորեն, տեղի ունենալու ցնցումներ եւ Հայաստանը պիտի պատրաստվի ման ցնցումների։ Մանամանդիտը հիշում է, որ ցնցումի միջոցը վերջի քաղաքական գործիչ առաջնորդը ում հետ համդիպել է Ռայիսին, դա եղել է Իլխան Ալիևը։ Այն ինչ տեղի ունացել կապված է սերտորեն Ադրբեջան խոսքի հետ, դա երևի ազդեցություն է ունենալու եւ Հայաստանը պիտի պատրաստ լինի։ Այդ տեսեք, պարոն Արզումյան, մենք գիտենք, որ Իրանը դեմ էր հանդես գալիս Ադրբեջանի, Ռուսաստանի, Թուրքիայի պատկերացրած միջանցքային տրամաբանությամբ ապաշրջափակմանը եւ ինչպես նշեցինք, այո, այնտեղ Իրանում կան ինստիտուտներ գործող եւ հոգեվոր իշխանությունը գերակա է այս պայդրությամբ, բայց ամեն դեպքում նախագահ արտգործնախարար այս պայդրությամբ չունեն, դուք նշեցիք գլխատված է այդ քաղաքականությունը
Եվ 1.5 ամիս առնվազն պետք է որ Իրանում նոր նախագահ ընտրվի, նոր, այսպես ասենք, քաղաքականություն գա կամ շարունակվի հին քաղաքականությունը, բայց ավելի պատասխանատու մարդիկ, եւ այստեղ հարց է առաջանում, արդյոք փորձ կարվի Հայաստանի հակառակորդների կողմից օգտագործել Իրանում այս խառնակ վիճակները նույն Զանգեզուրի միջանցք զավթելու համար, թե ամեն դեպքում կան ավելի միջազգային մեծ ճնշումներ, ասենք Միացյալ Նահանգների կողմից, Ադրբեջանի, Ռուսաստանի հետ խմբի նկատմամբ եւ նման գործընթաց տեղի չի ունենա, ի՞նչ եք մտածում։ Պետք է չհասցրեցի ասել, հիմա կարելի է շարունակել, որ փանտուկական գաղափարախոսության կողմնակիցները այս օրերը տոն են նշում, իրանց մոտ մեծ ուրախություն է, որ գլխատվեց Իրանի ղեկավարությունը, Եվ գլխատվեց այն քաղաքականությունը, որը չի թողնում պատրուկական այս քաղաքականությունը, ռազմավարությունը լայնորեն ծավալվի Մերձավոր Արևելքում, Կենտրոնական Ասիայում, միջև Չինաստանի սահմանները եւ այլ եւ այլ։ Այնտեղ մեծ տոն է։ Եվ Հայաստանը պիտի պատրաստ լինի նրան, որ ճնշումը կարող է մեծանա այդ ուղությամբ։ Արդյոք Ադրբեջանը կանցնի ակտիվ գործողությունների, չեմ կարծում, որովհետև հիմա Ադրբեջանը պիտի շոկի մեջ լինի, եթե Իլհամ Ալիևը լրիվ չի կորցրել իր գլուխը, չի ցնցվել, ցնցված վիճակում չի, ինքը հիմա պիտի շատ ու շատ զգուշ լինի, որովհետև եթե ինքը անցնի ակտիվ գործողությունների, ինքը միանգամից դառնում է միանշանակ այն ուժը, որը հետաքրքրված էր նման զարգացումներով, եւ այդ ժամանակ Իրանը որպես խոշորագույն ուժային կենտրոն, որի ազդեցությունը առնվազն Մերձավոր Արևելքում է, կարող է հիշի, իդ Ադրբեջանի հիշեցնի, որ ինքը ընդամենը Բաքվայի նահագն է, ոնց ասում են Իրանում, Ադրբեջանը դա Ադրբեջան չի, դա Բաքվայի նահանգն է, եւ այդ ժամանակ Ադրբեջանը կարող է ստանալ լրիվ ուրիշ պատասխան, ոչ թե մի անմիջապես Իրանը լինելով գործ լուրջ ուժային կենտրոն, միանգամից չի պատասխանելու էմոցիոնալ, բայց ստանալու է պատասխան։ Դրա համար չեմ կարծում, որ Ադրբեջանը կարող են մանցնի նման գործողությունների, բայց որ Ադրբեջանին կարող են օգտագործել նման խաղերում, դրան շուշտ կարող է տեղի ունենալ։ Դրա համար ուստի Հայաստանի քաղաքականության համար, արտաքին քաղաքականության համար, ներքին քաղաքականության համար խիստ անհրաժեշտ է դառնում կայանությունը։ Դու պետք է պատրաստես նման զարգացումների, եւ դա առաջին հերթին նշանակում է հաշվել ներքին քաղաքական դաշտում կայանության եւ համերշխության։ Եվ դա Նիկոլ Փաշինյանի համար մեծ ու մեծ խնդիր է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը մինչեւ այսօր անում է լրիվ հակառակը։ Եվ ոնց ասեմ, չեմ ուզում խոսքեր գտնել, այն վերջին սերումը, որը ինքը կազմակերպել է Տավուշում, չորս գյուղի շուրջ, որ արդյունքների շուրջ, լրիվ կարող են ստանալ ուրիշ հետևանքներ, որովհետև հիմա հավաքել հայկական հասարակությունը, հասնել համերաշխության, իմ կարծիքով իշխանության և հասարակության մեջ անհնար է։ Եվ իմ կարծիքով, ելնելով այս պրոցեսները, որ մենք տեսնում ենք, դա պետք է լինի իշխանությունների առաջին խնդիրը, ոնց վերականգնել կայունությունը Հայաստանի ներքին կյանքում։ Եվ կարծում եմ Նիկոլ Փաշինյանը այդ խնդիրը լուծել չի կարողանալու։ Մենք ստանալով ենք շարունակականություն, անկայունություն, ստանալով ենք քրոնիկ պրոցեսների շարունակություն, եւ ինձ համար դա հիմնական խնդրն է, որովհետեւ եթե արտաքին ասպարեզում գործընթացների վրա Հայաստանը ազդել հնարավորություններ չունի, բացարձակ կարելի է ցավոք սրտուկ այդպես ասել, միայն գործոնը, որը դու կարող ես վերահսկես եւ ազդես, դա քո ներքին կյանքն է, ներքաղաքական, ներհասարակական կյանքն է, եւ այստեղ իշխանությունները պետք է գնահատեք, որ տոտալ պարտության են հասել։ Եվ դիմադիր շարժումը, որը սկսել է, այսօր նույն ձևի ասել, որ հասնում է հաջողության, ես չեմ կարողացել։ Ինչու՞։ Նույնպես տեսնում եք, որ ուրիշ արդեն խոսակցություն է, կարելի է դրամատիկներ խոսել, բայց այն, որ Հայաստանի հասարակությունը, Հայաստանը չի կարողանալու հասնել կայունության այս շատ դժվար ժամանակներում, ինձ համար ցավոք սրտի որպես փաստ եմ ես տեսնում, եւ ինձ համար դա հիմնական խնդիրն է։ Պարոն Արզումանյան, ամեն դեպքում Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանը, եկեղեցականները, դաշնակցությունը, հանրապետական կուսակցությունը, Լուսավոր Հայաստանը, ԱԺԲ-ն եւ նրանց միացած մյուս քաղաքական ընդդիմադիր ուժերը, որ Փաշինյանի հրաժարական են պահանջում, չկարողացան այս 10 օրերի ընթացքում իշխանապողության հասնել, թեև Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանը
ասում էր 7-ից 10 օրվա մեջ պետք է այդ հարցը լուծվի, արդեն 11-րդ օրն է, այսինքն իր նշած ժամկետը անցել է, բայց իշխանապողություն չի եղել եւ մենք չգիտենք նա հետագա մնալու է այս շարժման մեջ թե չէ, որովհետեւ ասում էր ավել հավես չունեմ ես փողոցներում գտնվել, 7-ից 10 օրից պետք է թեման փակվեր։ Այդ դուք ինչպես եք գնահատում այս ընդդիմադի շարժման ներկա ընթացքը, ինչ նպատակներ են դրվում, միգուցե ալտերնատիվը նրանց առաջարկած իշխանությունների ծրագրի ավելի այսպես բարիքներ կարող է խոստանալ Հայաստանին, միջդար Փաշինյանը դրան չի գնում, ի՞նչ եք մտածում։ Շատ դժվար է գնահատական տալ, որպես փորձագետ եմ ասում, ոչ թե որպես ազնվորություն եւ քաղաքացի, որովհետեւ այն շարժումը, որը սկսել է Բագրատ Գալստանյանը, շատ վատ կազմակերպված էր, իսկ ասեմ փնթի կազմակերպված էր, նման շարժումը նման ձևով կազմակերպված, դու չես կարող հասնել նպատակներիդ, հասնել հաղթանակին, դա ինձ համար ցավոք սրտի ի սկզբանե հասկանալի է։ Բագրատ Գալստանյանը չկարողացավ ձևավորի հասարակության հասցնի, ինչ շարժում էինք սկսում, ինքը սկսում է հասարակական շարժում, ինքը սկսում է քաղաքական շարժում, ինքը սկսում է ազգային շարժում, ինքը սկսում է շարժում, որը դնում է քաղաքական նպատակների առջև, թե հասարակական, թե իշխանության, իշխանապողության, թե ինքնաիշխանական հարցերա դնում, թե հոգևոր, թե հոգևոր, հոգևորի մասին ես չեմ ուզում խոսացնել, որ ինձ համար պարզ է, հստակ է, ես դրա մասին խոսել եմ, կասեմ, այս շարժումը ոգևորական չափում ունի, բայց որևէ կապ եկեղեցու հետ, եկեղեցակ հայ առաքելական եկեղեցու հետ չունի։ Այո, կաթոլիկոսը մի քանի արքեպիսկոպոսներ աջակցել են այս շարժմանը, բայց ես կտրուկ դեմ եմ, երբ խոսում եմ հայ առաքելական եկեղեցու կողմից աջակցության մասին։ Ես նման աջակցություն չեմ տեսնում։ Եվ այո, կա ոգևոր չափում, բայց հայկական առաքելական եկեղեցին որպես նախաձեռնություն, որպես հաստատություն, որ ունի հազարամյակ տարի պատմություն եւ ապագա, մնացել է չեզոք սյուտիկի։ Դրա համար ինձ համար դա ազգային է, ոչ թե ոգևորական շարժում։ Ոգևորական շարժման մասին խոսել չի ստացվում, որովհետեւ Բագրատ Գալստանյանը նման նպատակներ չի դրել։ Խոսքեր, ռետորիկա եղել է, բայց հաստատ չի եղել։ Դրա համար, եթե այդպես ես կազմակերպում շարժումը, չես դնում նպատակներ, չունես կայուն թիմ, չգիտես ով է լինելու առաջնորդը, որտեղ Բագրատ Գալստանյանը որպես առաջնորդ չձևավորես ով է լինելու, մտնելը Երևան, պարզվեց, որ ինքը չի ուզում առաջնորդ լինի, պիտի ընտրվի քաղաքական առաջնորդ, վարչապետ եւ այլն եւ այլ, նման խառնաշփոթի մեջ, եթե մտցնում ես շարժումը, շարժումը սովորաբար հաղթանակի չի հասնում, իշխանությունների համար չի զուգացնել նման շարժումը, բավականին հեշտ խնդիր է, եւ Նիկոլ Փաշինյանն դաժե չկտրեց իր այցերը, գնում է Մոսկվա, իմնացած այցերն է շարժման, միացել է գնացել է Եվան, եւ այլ, то есть լուրջ չէ վերաբերվում եւ իրավունք ունի այդպես լուրջ չի վերաբերվել, բայց այդ շարժման կազմակերպիչները ես կուզեի տարանջատել հայկական հասարակությունից, որովհետեւ հայկական հասարակությունը մի պահ հավատացել է եւ հույսեր են ծնվել, որ կարող է շարժումը ձևավորվի եւ երևի շարժման 95%-ը, որ ես տեսել եմ հրապարակում, իրոք քաղաքացիներին, որը հավատացել են Բագրատ Գալստանյանին, որ ինքը կարող է հասնել նպատակներին։ Ինձ համար ուրախալի է, որ հայկական հասարակությունը դեռ ողջ է, որ հայկական հասարակությունը չի մեռել, ինչի մասին շատերը խոսում են, որ ապաթիայի մեջ է, դեպրեսիայի մեջ է եւ չի կարողանալու վերականգնվել եւ այլ եւ այլ։ Ես տեսել եմ, որ հայկական հասարակությունը պատրաստ է կանգնել իր շահերը քաղաքական, քաղաքացիական, ազգային պաշտպանելու։ Ուղղակի մենք ունենք խնդրեմ առաջնորդի հետ, ունենք խնդրեմ առաջնորդի ունակությունները կազմակերպել շարժում, որ այդ շարժումը հասնի իր նպատակներին։ Եթե այդ կտորը աշխատանքը հայկական հասարակությունը կարողանա ճիշտ ձև կազմակերպի, մենք անշուշտ կարող ենք հասնել նրան եւ Նիկոլ Փաշինյանը ստիպված կլինի հրաժարվի, հրաժարական տա եւ մենք ունենանք ուրիշ իշխանություններ։ Ոնց դա տեղի կունենա, ինչ մեթոդներով, դա նորից չակետներով երկրորդական է։ Նման իշխանապողությունը կարող է տեղի ունենա ընտրությունների միջոցով,
նման հեղափոխությունը կարող է ունենալ որպես ապստամբություն, որ ժողովրդի անկտրելի, անբաժանելի մասն է քաղաքացու իրավունքի ապստամբության, դա ՄԱԿ-ի ուստավում գրած եզրակությունը, սկզբունքը և հասարակությունը իրավունք ունի։ Դա կարող է լինել կերպարափոխման ճանապարհով, և մեկ իշխանությունները և պետական հաստատությունները կերպարափոխման ճանապարհը գնում։ Դա կրկնում եմ, ինձ համար երկրորդական են։ Բոլոր ճանապարհների վրա հայկական հասարակությունը անշուշտ կարող է կազմակերպի և անցկացնի նման բարեփոխումներ, փոփոխություններ կամ հեղափոխություն։ Բայց այստեղ ես տեսնում եմ երկու պրոբլեմ, երկու հարց, որը որպես հասարակություն մենք պիտի դնենք և լուծենք։ Առաջինը դա առաջնորդի պրոբլեմն է։ Հայկական հասարակությունը, Երևանի հասարակությունը պիտի կարողանա կազմակերպի, ձևավորի նոր առաջնորդներ, որտեղ Բագրատ Գալստանյանի այս շարժումը, որը սկսել է, արդեն բացահայտորեն ցույց է տվել, որևէ քաղաքական ուժ, քաղաքական գործիչ, որը 30 տարվա ընթացքում հետ սովետական Հայաստանում եղել է ասպարեզում, վստահություն հասարակության կողմից չունի։ Չկա։ Երևանի չունի վստահություն այդ քաղաքական դասը, բայց արքեպիսկոպոսը գնում է հանդիպելու այդ դասի հետ, որպեսզի նրանց հետ լուծումներ գեներացնի ապագայի վերաբերյալ։ Դա ռազմավարական սխալ չէ, իհարկե կարևոր է ասել, որ տեսեք ԱԺԲ-ից, Արտաշես Գեղամյանից, Լուսավոր Հայաստանից սկսած, մինչև Խոսրով Հարությունյանը, չգիտեմ, մյուս գործիչները ինձ հետ համախմբված են, Հանրապետական Կուսակցությունը, Ռոբերտ Քոչյանի թիմակիցները, բայց այդ համակարգն է, որ լուծումներ չի կարողացել Հայաստանի համար գեներացնել, կարող ենք նաև Փաշինյանի իշխանությանը միացնել, այսինքն այսօրվա Հայաստանի քաղաքական համակարգն է, որ ի վերջո նաև բերել գեներացրել է այսօրվա մեր խնդիրները, դրանք չլուծելով, կիսալուծումներ տալով, հետաձգելով, ձախողելով, Հայաստանը միակողմանի հա տանելով Ռուսաստանի այսպես ազդեցության ոլորտ, հիմա արքեպիսկոպոսը, որը հավակնում է դառնալ վարչապետի թեկնածու ունենալով երկխաղաղացիություն և չունենալով անհրաժեշտ չափով ստորագրություն խորհրդանում, գնում է այդ համակարգին, ասում է եկեք հասկանանք ինչ ենք անում, եթե նրանք կարողանային անել, միգուցե առած լինեին։ Ինձ համար դա զարմանալի և անհասկանալի վարքեր, ես դեմ էի նման զարգացումների, իմ բլոգում և էֆիրում ասել եմ դրա մասին, ինձ համար դա անհասկանալի քայլ է, որովհետև այդ ասպարեզը մարել է իր հնարավորությունները։ Մենք դա տեսել եք, ասեք, Երևանի ընտրությունների ժամանակ, Ռոբերտ, երբ 80%-ը Երևանի հասարակության չգնացեց ընտրությունների։ Դայս 80%-ը որևէ 70 էր, ոնց որ 70-80, այդտեղ կարելի է խաղալ, այստեղ թվերը այդքան ճիշտ չեն։ Ճնշող մեծամասնություն, այդպես ձևավորենք, ճնշող մեծամասնությունը չեն մասնակցել ընտրությունների, դրանով անվստահություն ցուցաբերելով բոլոր քաղաքական ուժերի։ Երբ Բագրատ Գալստանյանը մտել է Երևան, ինչու ինքը չի հիմնվել այդ 80%-ի վրա, իսկ փորձել է նորից փոխգործակցություններ սկսել այդ 20%-ի քաղաքական վերնախավի, քաղաքական ասպարեզում գործող կուսակցությունների գործիչների, ինձ համար դա անհասկանալի է։ Իմ կարծիքով պետք է 80-ի հետ խոսալ, ուղիղ ժողովրդավարական, ժողովրդավարության մեթոդներով, հասարակության դիմելով, առանց որևէ միջնորդների ճակետներով քաղաքական խոսել։ Դա ինձ համար անհասկանալի ուղղություն է, այս ուղղության վրա հասնել հաղթանակի անհնար է, և երևի կասեմ, ինձ համար տխուր էր տեսնել այդ հավաքածու մեջ որոշ անձնավորությունների և քաղաքական ուժերի, ինձ համար դա անսպասելի էր, որոնք միասին հավաքում, չեմ ուզում անուններ տուածնել, բայց ինձ համար անսպասելի էր որոշ քաղաքական գործիչները այդտեղ տեսնել, որովհետև նման մոտեցումը, նման միավորումը հնարավորություն չի տալիս հասնել ապագաներին, ապագային և ազգային շահերին, բայց ոչնչացնում է և զրոյացնում է բոլորին։ Չի կարելի միանալ այն ուժերի հետ, որը Հայաստանը հասցրել Նեսոյին, և մտածել, որ հենց հետ միասին կարելի ապագայի մասին խոսել։ Ինչու Բագրատ Գալստանյանը գնաց այդ ճանապարհով, ես չեմ կարող ասել, որովհետև ես անմիջապես անձամբ իրան չեմ ճանաչում, դրա համար ես հնարավորություն չունեմ ենթադրել իրան ներքին մոտիվների մասին։ Դա եղել է, այդպես կձևավորեմ, ոչ թե ավելի մեծ էր, քան թե հանցագործություն, դա եղել է սխալ։
եթե իշեքին խոսքերը, որ դա ավելի շատ էր, քան թե անցագործություն, դա սխալ է, իմ կարծիքով։ Բագրատ Գաստանյանը չպիտի գնացած լիներ ճանապարհով, Բագրատ Գաստանյանը չպիտի էր փորձել խոսել պարլամենտի ընդդիմության ուժերի հետ, որովհետև այդ ճանապարհի վրա հասնել ինչ-որ հաջողությունների անհնար է։ Բայց նա հրապարակայնորեն նաև գերապատվություն էր տալիս այդ նախկին համակարգի, այսպես նախկին իշխանություններին ներկաներից, այսինքն փորձել չարվեց կամ արվեց չհաջողվեց ցուցադրել, որ Ռոբերտ Քոչյանի քաղաքական ուժը, Սերժ Սարգսյանի քաղաքական ուժը կապ չունեն այս շարժման հետ։ Սկզբից հարթակը տրամադրեցին հոգևորականին, բայց նաև այս երկու խորհրդանական խմբակցությունների պատգամավորները եկան, միացան, տեսախցիկները արձանագրեցին ըստույցան, որ մեկ ծրագիր է գնում։ Միգուցե դա էլ ճիշտ գործողություն չէ։ Ռոբերտ, եթե խոսում եք Հայաստանի ապագայի մասին, իմ կարծիքով, իմ համոզմունքն է, եթե մտածում եք ապագայի մասին, ծրագրում եք ապագան, փորձում եք հասկանալ, ձևավորել ապագան, ինձ համար որևէ տարբերություն Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի մեջ չկա։ Դա միասնական տես իրականություն է, որը մեզ հասցրել է այսօր։ Փորձել այդ չորսի առաջնորդների մեջ ինչ-որ սահմաններ տեսնել, տարբերակություններ տեսնել, իմ կարծիքով դա իմաց չունի։ Որն է նրանց միավորող գործոնը։ Իրանց դերը Հայաստանի այսօրը մտնելու մեջ։ Այն, որ մենք այսօր այսօրում ենք, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի, վերջացնելով Նիկոլ Փաշինյանի, ունեցել են տեղը, դերը և ազդեցությունը։ Դրա համար, եթե մենք խոսում ենք ապագայի մասին, իմ կարծիքով այդ ամեն ինչը պիտի գրախ տնես և փորձես գտնել ուժեր, գտնել անձնավորություններ, առաջնորդներ, որը կապ չունեն որևէ կապ այդպես կոչված նախկինների հետ, այդպես կոչված այսօրվա իշխանությունների հետ, և ես գիտեմ, որ հայկական հասարակություն նման ուժեր ձևավորվում են։ Ես գիտեմ, որ կան նոր սերունդի առաջնորդներ, հույս ունեմ, որ կդառնան առաջնորդներ, որոնք ունեն ներուժ դառնալ առաջնորդներ, ազգային առաջնորդներ։ Եվ ես կուզենայի, որ հայկական հասարակությունը, հայ ժողովուրդը ի վերջո հետ քաշվի իր նայվածքը այդ բոլոր անցածների հետ, այդ ճանապարհների հետ, և փորձել գտնել նորերին, փորձել գտնել հայկական հասարակությունում, Երևանում այն անձնավորությունների, այն քաղաքական խմբակների, հասարակական խմբակների, շարժումների, որը կարող են դառնալ առաջնորդներ և վերցնել իրենց ույսերի ապագա Հայաստանը։ Այնինչ մենք ունեցել ենք այդպես կոչված հետ սովետական Հայաստանի շրջանակներում, զարգացնելու իմաստ չկա և իրավունք չունի։ Այդ անդրադառնալ ինչ է վերջացել է, հետ սովետական ժամանակները վերջացել են։ Պետք է գրախ դնել առաջնորդներին, քաղաքական ուժերին, կուսակցություններին և այլ և այլ բոլորին, փորձագետներին այդպես կոչված, և նաև մնացածներին, որտեղ այդ, որին ես հաշվարկել եմ, ընդամենը 0.5-1% է հայ հասարակության, ընդամենը մի 1000 մարդ են, անձնավորություններ են, թող լավ 5000 լինեն, դա շատ չնչիր մասն է հայ ժողովրդի, մենք ունենք 98%, 95% հայ ժողովրդի, որտեղ անպայման կգտնվեն նորերը, եթե ի վերջո մենք կարողանանք շրջադարձանենք, մեր ուղղությունները փոխենք, նայվածքները փոխենք, և չփորձենք գտնենք լուծումներ կապված անցածների և այսօրվա իշխանությունների հետ։ Եթե մենք այդպես ձևավորենք պրոբլեմը, ես համոզված եմ, մենք լուծում կգտնենք։ Ավարտելով մեր զրույցը, դուք ինչպես եք տեսնում Ադրբեջանի սահմանագծման այսօրվա աշխատանքների տրամաբանությունը, այստեղ քաղաքական ուժը, երբ որ այս թեման ընկնում է, շատ հաճախ բովանդակությունը կորչում է, պարոն Արզումանյան, և դավաճան, հողատու, հանցագործ և այլն նման բառապաշարով են առաջնորդվում, այսօր հայտնի էր դարձել, որ Կիրանցում 3 սյուն է տեղադրվել, պրոցեսը սահմանազատման արդեն իսկ մոտենում են ավարտին այդ հատվածում, և սահմանապահներն են կանգնելու, և ի վերջո գնեք, այս մարդիկ ստանալու են անվտանգություն, չեն ստանալու, կամ ինչով է տարբերվում սահմանազատված սահմանը չսահմանազատվածից, Հայաստանը ուներ տարբերակ չգնալու այս պրոցես, թե ավելի լավ տարբերակ կար, որ
կարելի է չգնալ։ Այդ դուք ինչ եք մտածում այս հարցի շուրջ։ Մտածում եմ, որ պետք է ճիշտ խոսքեր օգտագործել, ճիշտ սահմանումներ տալ եւ հասկացողություններ հասկացնել։ Այնինչ տեղի ունենում ոչ մի կապ չունի սահմանազատման հետ։ Սահմանազատումը տեղի ունենում, երբ դու վերջացնում ես պատերազմը։ Բայց Հայաստանը դեռ պատերազմի մեջ է։ Այնինչ տեղի ունենում, դա ոչ թե սահմանազատման եւ դիվանագիտական process է, բայց ռազմական process է, դա ռազմական գործողությունների շարունակություն է ուրիշ ձևերով։ Ադրբեջանի համար, Ադրբեջանի մեջ կանգնած ռուս-թուրքական դաշնքի համար այնինչ տեղի ունեցել, դա ռազմական գործողությունների շարունակությունն է, պատերազմի շարունակությունն է, որտեղ Ադրբեջանը հասել է փայլուն հաղթանակին, որտեղ առած բույն գաղաքական ռազմական գործողություններին Ադրբեջանը ստացել է ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ։ Ինձ համար, որպես ռազմական փորձագետ, ազգային անվտանգության փորձագետ, հիմնականը այն է, որ Ադրբեջանը եւ Ադրբեջանի մեջ կանգնած ուժային կենտրոնները ստացել են վերահսկողություն ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքների եւ հիմա վերահսկում են Հայաստանի կոմունիկացիաները, ներպետական եւ արտաքին կոմունիկացիաները։ Ադրբեջանը հասել է ռազմական հաղթանակի տավուշում եւ Իլհամ Ալիևը դրա մասին հրապարակորեն հայտարարել է, որ իրանք հասել են հաղթանակին առանց ռազմական գործողությունների։ Ինչու հայկական իշխանությունները անցնում են մանիպուլյացիա եւ խաբում են հայկական հասարակությանը, խոսելով սահմանազատման մասին, այդ հարցերը պետք է տալ իշխանություններին։ Սահմանազատումը, այդ process-ները դիվանագիտական սովորաբար տեղի ունենում, եթե պատերազմը վերջանում է եւ ստորագրվում է խաղաղության պայմանագիր, անցնում է 5 տարի, առնվազն 5 տարի, որ հասարակությունը հանգստանա, այդ ժամանակ սովորաբար անցնում է նման process-ներին։ Բայց խոսել սահմանազատման մասին ռազմական սպառնալիքի տակ, Ադրբեջանը ռազմական սպառնալիքի լեզվով է խոսում, գործիքով է խոսում, դա սահմանազատում չի, դա պատերազմի շարունակությունն է։ Եվ այստեղ մենք տավուշում կրել ենք պարտություն, պետք է դե հասկանալ պարտությունների շարունակությունն է փաստորեն։ Մենք կործել ենք Արցախը, Արցախն է ընկել, եւ հիմա կործել ենք բարձունքները Ջերմուկում, Մյուստերել եւ հիմա կործել ենք տավուշում։ Պետք է գնահատական տալ, հասկանալ, որ մենք ունենք այսօր ավելի վատ դիրքեր, քան թե ունեցել ենք, եւ պատրաստվել պատերազմի շարունակության, որովհետեւ նորից ենք գտնում, պատերազմը չի վերջացել։ Որևէ քաղաքականության, որևէ խաղաղության դար, որևէ խաղաղության խաչմերուկ չկա եւ չի լինելու։ Մանավանդ այսօր ինչ տեղի ունեցել Իրանում, անկայուն վիճակում, պետք է թարգել այդ խոսակցությունները եւ հետ դառնալ իրականություն։ Շնորհակալ եմ, պարոն Արզումանյան։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էին Հրաչ Արզումանյանին։